Հարգելի գործընկերներ, նախ ցանկանում եմ տեղեկացնել, որ հաշվից հանձնախումբը արձանագրեց, որ այս ընտրությունները մեկ քայլ առաջ էին։ Բայց թե ում համար է, թիմի կպարզենք արդեն արդյունքները հրապարակելով։ Եվ այսպես, հրապարակում եմ 7-րդ գումարման ազգային ժողովի հաշվից հանձնախմբի 9-րդ արձանագրությունը։ Ազգային ժողովի հաշվից հանձնախումբը նախագահությամբ Հովակ Կիմյանի, քարտուղարությամբ Դավոյանի, անդամներ Գաբրիելյանի, Պողոսյանի, Կարապետյանի, Իսայանի և Կոստանյանի արձանագրումն է։ Ազգային ժողովի առողջապահության և սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի պաշտոնում ընտրվելու համար առաջարկվել է Նարեկ Զենալյանի թեկնածությունը։ Նրա ազգանունը ընդգրկվել է գաղտնի քվեարկության քվեաթերթում։ Ազգային ժողովի 132 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 129-ը։ Բացելով գաղտնի քվեարկության քվեաթուփը, հաշվիչ հանձնախումբը պարզեց, քվեաթուփում առկա էր 129 քվեաթերթիկ, որոնցից անբավարար ճանաչվեց մեկը։ Ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Կողմ 112, դեմ 16։ Հաշվից հանձնախմբի 10-րդ արձանագրությունը։ Ազգային ժողովի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահի պաշտոնում ընդգրկվելու համար առաջարկվել է Ռուբեն Ռուբենյանի թեկնածությունը։ Նրա ազգանունը ընդգրկվել է գաղտնի քվեարկության քվեաթերթիկում։ Ազգային ժողովի 132 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 129-ը։ Բացելով գաղտնի քվեարկության քվեաթուփը, հաշվիչ հանձնախումբը պարզեց, քվեաթուփում առկա է 129 քվեաթերթիկ, որոնցից անբավարար չի եղել։ Ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Կողմ 117, դեմ 12։ Թվով 11-րդ արձանագրությունը։ Ազգային ժողովի գիտության, կրթության, մշակույթի, սփյուռքի, երիտասարդության և սպորտի հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի պաշտոնում ընտրվելու համար առաջարկվել է Մխիթար Հայրապետյանի թեկնածությունը։ Նրա ազգանունը ընդգրկվել է գաղտնի քվեարկության քվեաթերթիկում։ Ազգային ժողովի 132 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 129-ը։ Բացելով գաղտնի քվեարկության քվեաթուփը, հաշվիչ հանձնախումբը պարզեց, քվեաթուփում առկա էր 129 քվեաթերթիկ, որոնցից անբավարար ճանաչվեց 2-ը։ Ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Կողմ 116, դեմ 11։ Թվով 12-րդ արձանագրությունը։ Ազգային ժողովի եվրոպական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի պաշտոնում ընտրվելու համար առաջարկվել է Արման Եղանի թեկնածությունը։ Նրա ազգանունը ընդգրկվել է գաղտնի քվեարկության քվեաթերթիկում։ ազգային ժողովի 132 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 129-ը։ Բացելով գաղտնի քվեարկության քվեաթուփը, հաշվիչ հանձնախումբը պարզեց, քվեաթուփում առկա էր 129 քվեաթերթիկ, որոնցից անբավարար ճանաչվեցին 4-ը։ Ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Կողմ 108, դեմ 17։ Տասերեքյորդ արձանագրությունը։ Ազգային ժողովի մարդու իրավունքների պաշտպանության և հանրային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի պաշտոնում ընտրվելու համար առաջարկվել է Նաիրա Զորաբյանի թեկնածությունը։ Նրա ազգանունը ընդգրկվել է գաղտնի քվեարկության քվեաթերթիկում։ ազգային ժողովի 132 պատգամավորից քվեարկությանը մասնակցել են 129-ը։ Բացելով գաղտնի քվեարկության քվեաթուփը, հաշվիչ հանձնախումբը պարզեց, քվեաթուփում առկա է 129 քվեաթերթիկ, որոնցից անբավարար չի ճանաչվել, ձայները բաշխվել են հետևյալ կերպ. 127, կողմ, դեմ 2։ Տասնչորսերորդ արձանագրությունը։ Ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի պաշտոնում ընտրվելու համար առաջարկվել է Անդրանիկ Քոչարյանի թեկնածությունը։ Նրա ազգանունը ընդգրկվել է գաղտնի քվեարկության քվեաթերթիկում։ ազգային ժողովի 132 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 129-ը։ Բացելով գաղտնի քվեարկության քվեաթուփը, հաշվից հանձնախումբը պարզեց, քվեաթուփում առկա էր 129 քվեաթերթիկ, որոնցից անբավարար ճանաչվեցին 3-ը։ Ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Կողմ 122, դեմ 4։ Տասնհինգերորդ
արձանագրությունը։ Ազգային ժողովի պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի պաշտոնում ընտրվելու համար առաջարկվել է Վլադիմիր Վարդանյանի թեկնածությունը։ Նրա ազգանունը ընդգրկվել է գաղտնի քվեարկության քվեաթերթիկում։ Ազգային ժողովի 132 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 129։ Բացելով գաղտնի քվեարկության քվեատուփը, հաշվիչ հանձնախումբը պարզեց, քվեատուփում առկա էր 129 քվեաթերթիկ, որոնցից անվավեր ճանաչվեց մեկը։ Ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Կողմ 122, դեմ 6։ Ազգային ժողովի 16-րդ արձանագրությունը։ Ազգային ժողովի տարածաշրջանային և Եվրասիական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի պաշտոնում ընտրվելու համար առաջարկվել է Միքայել Մելքումյանի թեկնածությունը։ Նրա ազգանունը ընդգրկվել է գաղտնի քվեարկության քվեաթերթիկում։ Ազգային ժողովի 132 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 129։ Բացելով գաղտնի քվեարկության քվեատուփը, հաշվիչ հանձնախումբը արձանագրեց. Քվեատուփում առկա էր 129 քվեաթերթիկ, որոնցից անվավեր ճանաչվեց մեկը։ Ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Կողմ 122, դեմ 6։ Տասնյոթերորդ արձանագրություն։ Ազգային ժողովի տարածքային կառավարման, տեղական ինքնակառավարման, գյուղատնտեսության և բնապահպանության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի պաշտոնում ընտրվելու համար առաջարկվել է Վարազդատ Կարապետյանի թեկնածությունը։ Նրա ազգանունը ընդգրկվել է գաղտնի քվեարկության քվեաթերթիկում։ Ազգային ժողովի 132 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 129։ Բացելով գաղտնի քվեարկության քվեատուփը, հաշվիչ հանձնախումբը պարզեց, քվեատուփում առկա է 129 քվեաթերթիկ, որը անվավեր ոչ մի քվեաթերթիկ անվավեր չի եղել, ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Կողմ 127, դեմ 2։ Տասնութերորդ արձանագրությունը։ Ազգային ժողովի տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի պաշտոնում ընտրվելու համար առաջարկվել է Բաբկեն Թունյանի թեկնածությունը։ Նրա ազգանունը ընդգրկվել է գաղտնի քվեարկության քվեաթերթիկում։ Ազգային ժողովի 132 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 129։ Բացելով գաղտնի քվեարկության քվեատուփը, հաշվիչ հանձնախումբը պարզեց, քվեատուփում առկա է 129 քվեաթերթիկ, որևէ անվավեր քվեաթերթիկ չի ճանաչվել անվավեր, ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Կողմ 123, դեմ 6։ Եվ վերջին 119-րդ արձանագրությունը։ Ազգային ժողովի ֆինանսավարկային և բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի պաշտոնում ընտրվելու համար առաջարկվել է Մանե Թանդիլյանի թեկնածությունը։ Նրա ազգանունը ընդգրկվել է գաղտնի քվեարկության քվեաթերթիկում։ Ազգային ժողովի 132 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 129։ Բացելով գաղտնի քվեարկության քվեատուփը, հաշվիչ հանձնախումբը պարզեց, քվեատուփում առկա էր 129 քվեաթերթիկ, որոնցից անվավեր ճանաչվեցին 3-ը, ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Կողմ 116, դեմ 10։ Շնորհակալություն, պարոն Հովակիմյան, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։